Շնորհակալություն, որ շարունակում եք հետևել մեզ, դուք դիտում եք երեկոյան լուրեր Աբրահամ Գասպարյանի հետ, անհավասարակշիռ եւ անմեղսունակ քաղաքական թեզերից երկիրը սահուն անցում է կատարում դեպի մանկապատանեկան կառավարում։ Քաղաքականության մեջ չափահասությունը լավ բան է, խրախուսելի։ Պետական եւ դիվանագիտական գործի մեջ փորձը, գիտելիքն ու կառավարման հմտությունները առավել եւս։ Հազվագյուտ մարդիկ կգտնվեն, Աստծուց մոռացված որևէ վայրում ծնված, ուսման երես չտեսած, աշխարհն իր յայլայի սահմանից դուրս չպատկերացնող ծալապակասներ, որոնք ավելի վատ կաշխատեն, քան Փաշինյանի ապիկար երևելի կադրերը։ Հա, ասում էի, հազվագյուտ են կառավարության թոփ մենեջմենտի մարդիկ, որոնք անչափահասի խանդավառություն ունեն, ունեցել են, բայց վաղուց են հաղթահարել, չեն ապրում պատրանքներով, ունեն փաստարկված, հիմնավորված եւ ծանրակշիռ խոսք, անկախ փաստից, թե քաղաքական որ թիմում են գտնվում։ Տնտեսական բլոկի ղեկավարն այսօր գիտեք ինչ գրառում է կատարել, նայեք էկրանին։ Կարդում եմ. Վիճակագրական կոմիտեն հրապարակեց 2021 թվականի փետրվարի տնտեսական ակտիվության ցուցանիշը -5.3%։ Հաշվի առնելով, որ անցած տարվա փետրվարն ուներ 1 օր ավել, Հայաստանի տնտեսությունը համարյա վերականգնվել է, ու դա դեռ 0-ին մոտ տուրիզմի պարագայում։ Վերահաստատում եմ իմ նպատակը, երկնիշ տնտեսական աճ։ Հիմա այս գրառմանը առաջարկում եմ ոչ թե պատասխանել, այլ դիտել մեկ գրաֆիկական մի պատկեր, որը հրապարակել էր էկոնոմիկայի նախկին նախարար Կարեն Ճշմարիտյանը, եւ տեսնենք, թե ինչ տվյալներ է մեզ ներկայացնում։ Այստեղ դեղինով եւ վարդագույնով կամ կարմիրով նշված են այն ցուցանիշները, որոնք 2020 թվականի փետրվար ամսվա համեմատությամբ ինչ նահանջ կամ առաջընթաց են գրանցել, այստեղ տեսեք 94.7-ից 93.3, այսինքն 1.4%-ով նահանջ ունենք, 94.9%-ից 92.1 եւ այսպես թվերը Պարբերաբար խոսքը վերաբերում է թե առևտրի շրջանառությանը, թե տնտեսական ակտիվության ցուցանիշին 2020 թվականի փետրվար ամսվա համեմատությամբ, պատկերը ինչպես տեսնում ենք 4 թվերի մասին է խոսքը, բայց պարոն Ճշմարիտյանը նշել է, որ ըստ նախնական այսօրվա դրությամբ շատ շտապ է հավաքված տվյալների ամփոփման, որովհետև վիճակագրական ծառայությունը դեռևս պաշտոնապես չի ամփոփել, բայց Վահան Քերոբյանի տվյալներին ներկայացրած թվերին որպես պատասխան Կարեն Ճշմարիտյանը ներկայացրել է, խոսել է թվերի լեզվով եւ ապացուցել, որ էկոնոմիկայի նախարարի ներկայացրած տվյալները չեն համապատասխանում իրականությանը։ Զուգահեռ իրականությունում ապրելը եւ ստեղծագործելը Փաշինյանի թիմի գործելավոճն է։ Ոչ մի adekvat մարդ վաղուց չի զարմանում քաղաքական այս կլուբի անճարակության վրա։ Եթե էկոնոմիկայի նախարարը հանձնարարական է ստացել, որ պիտի փայլեցնի իր ղեկավարի դեմքը, կամ համոզված է, որ փուչիկ խոստումներով կարող է ազդել մարդկանց տրամադրության եւ գիտակցության վրա, կամ էլ հավատում է, որ ստելով քվե կբերի իր ղեկավարին, որը հայտնի չէ ավանդույթի ուժով կգցի բոլորին ու կգնա իրապես արտահերտ ընտրության, թե ոչ։ Լուրջ։ Անցած տարի նահանջ տարի էր եւ այդ իսկ պատճառով, մեկ օրվա տարբերության պատճառով տնտեսությունն ավելի լավ էր շնչում, քան այս տարի։ Հիմա որ ասեմ ձեռք եք առնում, կլինի շատ մեղմ։ Տեսնես վարչապետի աթոռնը զբաղեցնողը հավատում է իր նշանակած նախարարի ասածին, թե ինչպես միշտ հումորի է տալիս, կամ իր հետ համաձայնեցված է, կամ էլ իրապես հավատում է, քանի որ Վահան Քերոբյանն առաջիններից էր, որ համբուրեց կապիտուլյացիայի ղազագիրը եւ պատերազմից հետո խոսեց Թուրքիայի ու Ադրբեջանի հետ տնտեսական կապերը վերականգնելու, սահմանները բացելու, տարածաշրջանի կոմունիկացիաները վերականգնելու պատանեկան երազախաբության մասին։ Չգիտեմ, որքան են Քերոբյանն ու Փաշինյանը դավանում տնտեսական նույն մտահորիզոն, բայց
քաղաքական նախընտրությունների հարցում նույն հոսքի մեջ են։ Երկուսն էլ հավատում են, որ խեղդվելիս թուրքական արտադրության փրկողակով կմնան ջրի վրա։ Իրենց էլ ձեռք կմեկնի Հայաստանում թրքաբարու տնտեսության կնքահայր հայտնի օլիգարխը։ Հայաստանի մասին Փաշինյանի պատկերացումները կամ շատ մակերեսային են ու պարզունակ, կամ էլ թուրքական արտադրության, որովհետև այդ պրիմիտիվությամբ նա խափում եւ մոլորեցնում է մեր հանրությանը։ Ինչ է, վարչապետի աթոռն զբաղեցնողն ու նրա ուսապարկերը չգիտեն, որ Թուրքիան ու Ադրբեջանը Հայաստանը դիտարկում են լոկ որպես հողաթումբ, տարածք, կամուրջ, որի միջոցով իրար հետ պիտի կապ հաստատեն եւ վերջ։ Թուրքիան պիտի Կասպից ծով դուրս գա եւ վերջ, պիտի կապվի Միջին Ասիայի հետ եւ վերջ, այնտեղ չեզոքացնի ռուսական գործոնի եւ վերջ, հասնի կպնի Չինաստանի նոր մետաքսի ճանապարհին եւ վերջ։ Դուք որպես իշխանություն, Փաշինյան, Թուրքիային եւ Ադրբեջանին այդքանով եք հետաքրքիր, ընդամենը միջոց եք գործիք։ Ալիևը, որ չարախնդում է կամ երկու օր մեկ ձեզ ձեռք առնում, հոգու խորքում այնքան ուրախ է, որ կարողացավ ձեզ զինվորագրել մեծ Թուրանի գաղափարին եւ դարձնել նվիրյալ զինվոր այդ գաղափարի։ Անկարային ու Բաքվին հաջողվեց Հայաստանի իշխանության ղեկին ունենալ մեկին, որը քաղաքականապես անպատրաստ է, արկածախնդիր է, հախուրն, փառասեր, տառապում է եզակի լինելու մոլուցքով եւ կապիտուլյացիան կկարողանա իր զոմբիլենդի վրա ծախել բաժնետիրական սկզբունքով։ Այդպիսիներին շատ հեշտ է մոլորեցնել քաղաքականության մեջ։ Փաշինյան, չլինի այնքան միամիտ եք եւ կուրորեն հավատում եք, որ թուրքը փոխվել է եւ ժամանակակից թուրքական այս զույգ պետությունները նպաստելու են Հայաստանի տնտեսական աճին կամ զարգացմանը։ Թեև ինչու զարմանալ, եթե 20 տարի ձեր հայեցակարգը հենց դա է եղել։ Թուրքիայի հետ քիրվայություն եք քարոզել առանց մտածելու ռիսկերի կամ դրանք չեզոքացնելու մասին։ Ադրբեջանն իսկի Երևանն է համարում իր արևմտյան մայրաքաղաքը, Սյունիքի մասին կամ Զանգեզուրի չեմ խոսում։ Մոռացաք ձեր կիրթ ու գրագետ Ալիևը Մյունխենում անցած տարի իլուր աշխարհի ձեզ եւ իդեմ ձեզ մեզ, ինչպես նվաստացրեց, երբ այդ տխրահարճակ ռեալիթի շոուի ժամանակ Երևանի ու Զանգեզուրի մասին խոսեց, դուք էլ ասացիք կարևորը Ադրբեջանում մինի հեղափոխություն լինի եւ Արցախի հարցի լուծումը նաեւ ձեռնտու լինի Ադրբեջանի ժողովրդի համար։ Ադրբեջանի մղումներին նույնիսկ ռեֆերատ գրող առաջին կուրսեցին չի հավատում, քանի որ քաղաքականությունից մի փոքր հասկացող հայը շատ լավ էլ գիտի, որ Անկարան եւ Բաքուն Հայաստանը չեն դիտարկել եւ երբեք չեն դիտարկելու որպես գործընկեր։ Հայաստանի հետ երբեք չեն բանակցելու հավասարահավասարի սկզբունքով, քանի որ Հայաստանն իրենց համար ոսկոր է պանթյուրքիզմի կոկորդում։ Հա մի բան էլ ասեմ։ Եթե այդուհանդերձ ինչ-որ հրաշքով կամ թաքուն համաձայնությամբ ձեր Սևգիլի Քարդեշ Ալիևի հետ պայմանավորվել եք, որ իբր բանակցության մեջ կմտնեք երկուսի թոքեարազատ հերոսով Ռեմբո կխաղաք, Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի տարածքներից դուրս մնացած Հադրութն ու Շուշին հետ կվերադարձնեք կամ ինչ-որ կրկեսային համար ցույց կտաք։ Նախընտրական շրջան է, չէ՞։ Սպիտակ ձիու վրա հաղթանակ կբերեք ազգիս հայոց, կհերոսանաք եւ կվերարտադրվեք։ Կստացվի, որ Ալիևը մեկընդմիշտ կամրագրի ու իր ժողովրդին կասի, որ Ղարաբաղի հարցը լուծված է, դուք էլ Զոմբիլենդին կբրախեք աչ ու ձախ, որ ասեն տեսակ Նիկոլն ինչ ստրատեգ էր, սաղի պորտը տեղը դրեց, YouTube-ում ու Facebook-ում էլ լատինատար կգրեն, երեխեք, ստապ տարածեք, մեր վարչապետը ցապալախեց Ալիևին ու հետ բերեց մեր հողերը։ Վատ է, չէ, որ սցենարը կանխատեսելի է։ Իսկ եթե Ալիևի հետ իբր խելացի ստրատեգիա եք կազմել, որ քարոզարշավի ժամանակ մի քանի ռազմագերու խնդիր կլուծեք, դա էլ է բացահայտվող։ Տղերքը վերադառնալու են տուն անկախ բոլորի կամքից։ Եվ այդ թեման ներքաղաքական խաղակարգ դարձնելը ամենավերջին անառակությունն է։ Չեմ ասում, որ կանեք այդպես կվարվեք։ Ասում եմ, ով նման բան անի, ամենավերջին անառակն է։
Մանիպուլյացիաների հին մեթոդներն արդեն չեն աշխատում։ Փաշինյան այդ պարզունակ դասագրքային մեթոդները արդեն անցյալում են, հնաոճ են, մարդկանց չեք մոլորեցնի, որովհետև անվտանգությունից մինչև տնտեսություն, այս ամբողջ դիապազոնի մեջ ոչ մի քայլ առաջընթաց չեք գրանցել։ Ստի ու կեղծիքի գերին եք դարձել։ Նորմալ ստելու արվեստն եք մոռացել, որը գործածում եք 3 տարի առաջ, եւ հիմա սկսել եք ստել նույնիսկ այն դեպքերում, երբ դրա կարիք չկա։ Սու կործանիչների պատմությունը վկա, դեռ չեմ խոսում Արցախում տիրող վիճակի մասին։ Ձեր լռության, կարմիր շուկայով ադրբեջանցիներին ճանապարհ տալու կամ ճանապարհ փոխելու հարցի մասին դեռ չեմ խոսում։ Եվ այդքանից հետո դուք կարող եք խոսել հայ-ադրբեջանական անվտանգ համակեցության մասին։ Եվ այդքանից հետո ձեր ուսապարկերին թելադրում եք փնովել ու ծաղրել ազգային մտածողություն ունեցողներին, որոնք ասում են այդ համակեցությունը խախուտ է եւ հնարավոր չէ այս պատերազմից հետո։ Վստահ եմ շատերդ այսօր տեսաք, թե Մեխակավանում Ջաբրայելում բրիտանական BBC հեռուստաընկերությունն ինչ ռեպորտաժ էր պատրաստել եւ անդրադարձել Սուրձորավոր Աստվածածին եկեղեցու անհետացմանը։ Նայեք էկրանին, նայեք կադրերը։ Եկեղեցին կար, հիմա չկա։ Եվս մեկ անգամ, եկեղեցին կար, հիմա չկա։ Բրիտանացի լրագրողի հետաքննությունն էր շատ հետաքրքրական, երբ ռեպորտաժը հասանելի է BBC կայքում, կարող եք միացնել եւ դիտել։ Լրագրողը մոտենում է ադրբեջանցի այն զինվորական ոստիկանին ավելի շուտ, որը հսկում է այս տարածքը, ասում է, որ այստեղ եկեղեցի է եղել, նա բնականաբար ժխտում է, ասում է, որ չի եղել այդպիսի բան, հետո երբ լրագրողը հեռախոսի միջից ցույց է տալիս, որ այս կադրերը եղել են եւ հիմա չկա, նույն ծառերը կան, ընդհանրեն ավերակները մնացել եւ փլատակների քարերն են մնացել այդտեղ, ոստիկանը փորձում է ադրբեջանցի ոստիկանը փորձում է արդարանալ, ասելով, որ դե պատերազմի ընթացքում է ավերվել։ Իդեպ ասեմ, հենց Մեխակավանի այս եկեղեցին պատերազմի ընթացքում, երբ վարձկանները, տերորիստները, որոնց Թուրքիան Սիրիայի Իդլիբ նահանգից բերել էր եւ պատերազմի նախորդած սեպտեմբերի 25-ին, ինչի մասին բազմից խոսել ենք մենք, տերորիստները կանգնել էին այս եկեղեցու գմբեթի վրա եւ իսլամական հանրաճանաչ հայտնի արտահայտություններն էին այսպես ասում, որից հետո եկեղեցին արդեն ոչնչացվել էր։ Հիմա, ինչպես տեսնում եք, տարածքը ամայացել է, դատարկ է, պիտի խնդրեմ ռեժիսորին ցույց տալ։ Սա այն եկեղեցին է, որը մեր զինվորների ամենանավանականությամբ կառուցվածքից է երևում եւ դրսից արտաքնապես ոչ այնքան մեծ սովոր խնամված եկեղեցու տեսք ունի, զինվորների այդտեղ ծառայող մեր հայ զինծառայողների ուսերի վրա է կառուցվել, բարերարների միջոցով հիմա այս եկեղեցին չկա։ Եվ այսպիսի նմանատիպ դեպքերի պատճառով է, որ չեք կանգնում Փաշինյան եւ ասում, որ Հայաստանն Արցախի անվտանգության երաշխավորն է։ Թե ասում եք մտքում կամ երազում, թե վախենում եք ասել, քանի որ Քարդեշ Ալիևը կբարկանա եւ կսպառնա ինչ որ թաքուն պայմանավորվածությունների մասին, թեթև բացահայտումներ անել։ 3 տարի եւ դուք փորձում եք իմիտացիա ստեղծել, որ Հայաստանում քաղաքական էլիտա հասկացությանը այլ բովանդակություն, նշանակություն եւ որակ տվեցիք։ Դուք ընդամենը մեկ լավ գործ արեցիք, սերունդներին ապացուցեցիք, ինչպես չպետք է լինի երկրի ղեկավարը։